Ողջույն, սեպտեմբերի 2-նա, 2-ը, ինչ-որ 2 հատ ֆուտբոլիստ վազում են, հենց նոր դուրս եկավ արևը, հենց եկա կանգնեցի, որ նկարեմ, դուրս եկավ, հիմա էլ մտավ, ակին ծրտել ապտե ասեմ, երևի 24 աստիճան կգնահատեմ, Արարատը չկա, հիմա մի հատ տուն, հետո հյուսիսայինում գործ կատանամ, եթե հասցնեմ, Աչարյան փողոցը գնացինք. Ողջույն. Ողջույն. Դենը մեկ? Դե. Ինձ թվում է աշունը ինչ-որ չափազանցում արդեն. Համահանում է. Եկատուն 20 աստիճանը ավելի ցրտեց, անձրևը նենց, մի հատ գալիս է, մի հատ չի գալի, կոնկրետ… Անձրևը գալիս է, ուղղակի քամին ա, որ կանգարի մոգարի… Ես րոպեին ես թեթև մատները ստրչեց… Ամպերը տես ոնց են կախվել… Ես սենց որ շարնակվի, պարավ է պտի միացնում, թե։ Դե գնացինք։ Այնտեղ ուժեղ անձրև ա գալի հիմա։ Երևի։ Դարավ 6:30, հյուսիսայինը զանգ տվեցին, այսօր չեն գնում, եղանակրել առանձնապես չի տրամադրում, ցուրտա, տակ հագնվելու հավես չկա, ամառվանից 2 օր հետո, ես ինչ է տակիր ամպերուն, ու լինա է ոնց է։ Կախվել այն էլ, ենդեղ էլ այլ երբ անձրև գալիս։ Ես լավ է կախ, ապսուս… Կաթիլների չէ նման։ Հա, շատ հավեսա։ Չիցիս տարի կամերան, հա, չիս է տարի։ Դե նենց էլի, չգիտես կամերային։ Մի խոսքով սենց, միստիկ ինչ-որ կյանք ա անդեղ եթերում, լավ չենք հասկանում ինչ ա ուզում ասի։ Այնտեղ, որտեղ հիմա ցույց ես տալի, այդ կանանջ թփերը մի ամսից հետո կարմիր կդառնան, 1.5 ամսից։ Կստուգենք։ Լավ կարմիր։ Ասենց, հայեր, ասածս ինչը, չեմ նկարում, այսօր ոչ մի տեղ չեն գնա, ասենց, 8-ա եթերա բանական, ես ամի քիչ հետո կմտնեմ ուղիղ եթեր, կզգուշացնեմ ձեզ, որ ուղիղ եթերը առնում, ես նկարահանումներն էլ, մի հատ էլ մայրամուտը երևի, եթե գեղեցիկ եղավ, կֆիքսենք, ու այսօրվա վիդեոն սենց կլինի Երևանը։ Մեր պատուհանից մեկ է քո գործի տեղից, հա՞։ Դե հա։ Ջերմաստիճան էլ 20 աստիճան ա։ Ուղիղ եթերը հայտարարեցի, նայեք, նույնիսկ մեքենան ալարեցի գարաժտանում, թողեցի ստեղ, իչա ներքև, որ տանեմ գարաժ, անձրև էր, ասեցի լավը, ու տեղ կանգնացրեցի եկա, շատ ինչ-որ տխուր դարավ եղանակը, ուժեղ կասկացում եմ, որ մենք այսօր մայրամուտ կտեսնենք։ Այսինց րոպե-րոպե իրավիճակը փոխվում է։ 7-ն ա հիմա, ուղիղ։ Անձրև ա գալի գոց։ Ահա, ավել գալի սա։ Առատ։ Չէ, շատ առատ չի, ինձ մաղում ա, բայց բարձր արագությամբ։ Այսնես մաներ, որ ոչ մի հնարավորություն չկա, ցույց տալ իրան։ Հա, չի դեղում կամերայում։ Չեմ կարծում, պարզը, որ սենց պայմաններում լուլուն, որ նայեց տեսարանից ուղակի հիացավ, ի տարբերություն ես իմ ցույց տվածի, կարծում եմ։ Հա,
Դե իսկապես իրականությունը ու նկարածը շատ ուժեղ տարբերվում են իրարից։ Չեմ համաձրը վերև մետը չէ։ Ինձ թոմը կերև ա, գիտես։ Լավ մի չէ սպասենք։ Ահա, մայրամուտն ես ուզում։ Հա, ուզում եմ։ Ինտեր նայինց, սիտոն մի անձրել է։ Հա, արագացը կա, ահավասի։ Իսկ Արարատի կողմը մռայլ է։ Հա, այս արևը լրի դուս է կով։ Ահա։ Հետաքրքիր է թափում անձրևը։ Ահա։ Ունես մի բան արյունը, հա։ Միստիկա է։ Հեչ, սենյակը նկարեցի, միստիկա է ասման։ 7:20, երկինքը ահագին բացվեց, ջերմաստիճանը դարավ 18, անձրևը համարյա կտրվեց, ես ոնց էր ֆուտբոլի ռեպորտաժ դարավ ես, եղանակը, հա։ Ես էլ քամին։ Այս ենց աշուն։ Ես երկրորդ օրն է։ Դնանք հետո ինչ է առնելու։ Այլ ինչ կան կա։ Մի 88-90 օր, չէ՞։ Ուտինք սամպակաս, սենց դրամատիկ արակ փոփոխություններ եղանակում, հիշում եք, մի անգամ ասեցի, որ ոչ թե մարդն ամենագիշ, այլ բոլոր են ամիսները, որոնք… Նոր են սկսվում, հա՞։ Հա, մարդը գարնան առաջի ամիսնա, սեպտեմբերը… Աշնան։ Աշնան, բայց գիժ օր չէր, ես խելոք օրվա տեսք ունի, ինչ եղանակ ասես չեղավ։ Լուսինը մեկ մտավ, հիմա նորից դուրս եկավ, տես։ Բարես տեղի ամպեր ինչ։ Բայց, Հասմիկ Եղազարյանի ասելով, հա։ Այո։ Մենք Հասմիկ Եղազարյան երկու հատ ունենք իմիջելից։ Այո։ Ու վաղուց էս Հասմիկը մեզ չէր գրում։ Էս Հասմիկ բարի ձեզ։ Ողջույն։ Իգրիկ Ա ա վերջում։ Իսկ մեր Հասմիկը Ի ու Ա ա, այսինքն կետիկով։ Բարև Հասմիկ ջան։ Ողջույն Հասմիկ ջան։ Հիմա ես ինչ գույնա։ Վարդակույն։ Գրեմ վաղը ցուրտ առնելու։ Եսին երևի։ Դե կստուգենք, երի կհամոզվեք։ Հա, չփախանք մենք ստեղենք։ Բալեն ամպը, ընդեղ իրան սարի տեղը դերել։ Ու, Արարատի չի երևում, հա, ինքը։ Ու կր Արարատի դերում ա։ Առնդից օգտվել ա։ Սիսի։ Սամազվանից ոնց ա։ Դե լավ, հայեր, մեկը այսօր հանդիպելու ենք, ժամը 10-ին, ես հույս ունեմ, որ մինչև էդ արդեն YouTube-ում կլնի ես, այսօրվա ֆուտբոլի ռեպորտաժը եղանակի մասին, լավ մնաք։ Ստեսցյուն ձեզ, առայժմ։ Ստեսցյուն ձեզ, առայժմ, այստեղ
Երիտի ցտեսությունը շատ կսոզեր։